Դեկտեմբերի 31-ին բազմաթիվ ընտանիքներ նոր տարին դիմավորեցին մայրաթոր սուրճ միացնում։ Ինչպես նախապես հայտարարված էր մայրաթորի հրապարակած տոնական արարողությունների ժամանակացույցում, տեղի էր ունենալու մաղթանք եւ նռնորնեքի արարողություն ամենայն հայոց հայրապետի հանդիսապետությամբ։ Կեսգիշերին միաբանական թափորն առաջնորդեց Նորին Սրբությանը Սուրբ Տերդատի բացխորան, որտեղ կատարվեց մաղթանքը, այնուհետև նռնորնեքի արարողությունը։ Արարողությունն սկսվեց տերունական աղոթքով։ Արարողությունից հետո Նորին Սրբությունը համախմբման կոչով ու բարեմաղթանքներով դիմեց հավաքվածներին։ Օրհնություն բաշխեց, հորդորեց չմոռանալ կորուստները, զրկանքները, նրանց, ովքեր զոհվեցին հանուն Հայաստանի եւ Արցախի։ Եվ հոգ ույն սրբով այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Մեր հոգևոր հայրը խաղաղություն աղերսեց ամբողջ աշխարհի համար եւ աղոթեց հանուն արդարության հաղթանակի։ Քիչ առաջ մենք հրաժեշտ տվեցինք 2022 թվականին, որը դժվարին և բարդ տարի եղավ մեր ժողովրդի համար։ Ունեցանք զոհեր և ծանր կորուստներ։ Եվ բացվող այս նոր տարում մենք բոլորս համախմբել ենք համայն հայության նվիրական այս սրբավայրում Սուրբ Էջ միացնում մեր անդրանիկ աղոտ քար Աստված բարձրացնելու, հայցելու երկնամորից, որ հեռու բանի մեր երկրի սահմաններից պատերազմական արհավիրիկները, իր խաղաղությունը հովանի դարձնին մեր երկրի և մեր ժողովրդի վրա, որպեսզի ամենքս մեր նվիրյալ հայրենաշեն աշխատանքով կարողանանք շենացնել մեր երկիրը և իրականություն դարձնել այն բոլոր իր ձեռը երազները, որոնք կրում էին իրենց հոգում մեր քաջարի երիտասարդ հայորդիները, ովքեր իրենց կյանքը անվերապահորեն համակ նվիրումով ընծայաբերեցին իսեր մեր հայրենիքի և մեր ժողովրդի։ Նրանց հիշատակը մենք վառ պիտի պահենք մեր նվիրյալ աշխատանքով, հայրենիքին մատուցվող ծառայությամբ, աննացորդ սիրով մատուցվող ծառայությամբ։ Այս մաղթանքով Հարաստված այս հայցով մենք կատարեցինք նաև արդեն ավանդույթ դարձած նռնորդնեքի արարողությունը։ Նուրը խորհրդանշում է բարիք։ Մեր խնդրանքն է երկնավորից, որպեսզի առատացնի մեր երկում և ողջ աշխարհում բարին ու բարիքը, որպեսզի ազգեր և պետություններ
ապրեն Արմենիանց ծածերով հարգանք եւ գործակցելով միմյանց հետ զորակցության ոգով իբարս երկնամոր մեր տիրոջ եւ իբարս ողջ մարդկության բարոյ կյանքի Տեր օգնական ու պահապան մեր ողջ ժողովրդին ի հայրենիս Արցախ եւ իս փյուրս Մենք հավատում ենք որ արդարությունը մեր ժողովրդի համար մեր ժողովրդի ամուր կամքով զորեղ հավատքով եւ անձնվեր աշխատանքով պիտի հաղթանակի Տեր օգնական Բարի օրհնյալ տարի ձեզ ամենքին եւ համայն մեր ժողովրդին մնացեք խաղաղության Արարողության ավարտին վեհապար հայրապետը նրան օրհնված պտուղներ բաժանեց ժողովրդին։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։